Պարտքը ուրեմն 21-րդ անսվատարությամբ կազմում է 482 միլիոն դրամ։ Աշխատավարձի լուրջ պարտքեր կար մոտ 144 միլիոն, մենք 300 միլիոն կառավարության կոմից պահոստային ֆոնդից իհարկե նախագահի նախաձեռնությամբ օգնություն տրվեց, որտեղ ուրիշ տարբերակ չկար աշխատավարձի պարտքերը տալու համար, եւ դա տալուց հետո, երբ որ մենք պարտքերը տվեցինք, ընդամենը այսօրվա դրությամբ մենք ունենք 82 միլիոն պարտք։ Սեփական եկամուտների հավաքագրման հետ կապված խնդիրներ չեն առաջացել հոկտեմբերի 10-ի դրությամբ բյուջեի կատարողականը դոտացիաներ ներառյալ կազմել է 91%։ Նկատելի խնայողություններով են աշխատել քաղաքի ասֆալտապատման, կանաչապատման, սանիտարական մաքրման, աղբահանության կազմակերպման եւ լուսակետերի ավելացման հարցերը եւս լուծվել են։ Գյումրիում հիմա 4900 վառվող լամպ կահամանքի միջոցներով կատարվել է 410 միլիոն դրամի ասֆալտապատման աշխատանք 102000 մետր քառակուսի մակերեսով։ Հանգստյան գոտիներում 100 նստարան է տեղադրվել, տնկվել է 50000 ծառու թուփ։ 12 խաչմերուկում տեղադրվել է նոր լուսաֆոր, փողոցային երթևեկության 160 նոր նշան է դրվել։ Կանգառներ են ավելացել քաղաքում եւ ուղեցույց ցուցանակներ ներկապահին ընթացքի մեջ է Գյումրու բնակարանային ֆոնդի հաշվառումը։ Հիմնականում դռները փակ են, մարդիկ էստեղ չեն Ռուսաստանում են, նրանք բազայի մեջ կան, ուղղակի գնում ես տուն, չգիտես ինչ անես, այսինքն չես կարող այդ մարդուց աղբահանության հետ կապված, գույքի հետ կապված, հողի հետ կապված հարգերը վճարումներ կա 905-ը, որոնք փակ դռներ են, որտեղ է կարող է մարդը տնակ տուն է ստացել, գնացել արդեն մուշ 2-2-ում բնակվում է, փակել է ու չգիտենք ինչ անենք, ուղղակի փորձում ենք գտնել, ոչ անուն կա, ոչ ազգան կա։ Դրանից զատ պետք է հետամուտ լինեն եւ գալիք տարվա բյուջեն կազմեն ունեցածին ու ծախսելիքին համապատասխան։ Հատ առ հատ Գյումրի քաղաքում եղած ուրեմն նյութական արժեքները, փողոցները, չգիտեմ նույնիսկ մայթեզերերը ամեն ինչ ուսումնասիրել, որովհետև մեզ համար 14 թվականին բյուջեն կազմելու ժամանակ մենք հստակ ունենանք նաև այդ ռեզերվները, թե ինչ են կանելու։ Սամվել Բալասանյանը նաև հետամուտել լինելու Գյումրին տաղավար կրպակներից ասատելու իր խոստմանը։ Տաղավարն է, ճիշտն ասած, գեղեցիկ չի, բայց ամենայն դեպս էլի հիմա մեկը ինչ որ ծաղիկ է ծախում, իրեն տունն է պահում, դե արի գնա դրանք կբի, ճիշտն ասած պետք է այնպես անենք, որպիսի նաև այլընտրանկային մարդուն առաջարկենք, որպիսի ասենք հանի, բայց որ իմ քաղաքականության մեջ տաղավարներ չի թրվելու, դա միանշան է։ Վերջին օրերին տարբեր լրատվամիջոցների այն հրապարակումները համաձայն որոնց մեջբերում է Գյումրին ԱՊՀ մշակութային մայրաքաղաք հրճակելու առիթով քաղաքապետարանի տոնական հրավառությունը կազմակերպել է մրցույթը չշահած ընկերությունը։ Ըստ մեր աղբյուրների, դա Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանի որդուն պատկանող ընկերությունն է, որի հաշվին Գյումրու քաղաքապետարանից գնացել է շուրջ 8 միլիոն դրամ մեջբերման ավարտ։ Ըստ Սամվել Բալասանյանի, իրականությունը չեն համապատասխանում։ Ընդհանրապես քաղաքապետարանը դրա հետ կապ չունի։ Ընդհանրապես 4 միլիոն է ծախսել, ոչ թե 8 միլիոն։ Իսկ հրավառությունը կազմակերպել է հիմնադրամը, ինչ կապ ունի քաղաքապետարանը քաղաքապետերի տաղեն։ Մենք ունենք մեր բիզնեսը, որով զբաղվում է հենց իմ որդին, իմ որդիները։ Այսօր մենք խնդիր չունենք, մենք ընդհանրապես ես քաղաքի վրա ասում եմ բերեք գումար տվեք, ոչ թե մենք հրավառությունից կամ չգիտես ինչից ինչ որ դի։ Արդյոք կառավարությունը խտրական վերաբերմունք չունի եւ լավագույն ծրագրերն իրականացնում է մայրաքաղաքում ու քիչ գումար է որպես դոտացիա տրվում Գյումրուն, հարցին քաղաքապետը պատասխանել է, թե կառավարությունը էլի չի կարելի ամեն ինչ պահանջել, բայց ոչինչ չանել։ Բերեք այնպես լավ աշխատենք, որ ասում է իրենք էլ տեսնեն, որ մենք աշխատում ենք եւ մեզ էլ գումարներ տան։ Օրինակ ինչի՞ չէ, 300 միլիոն կառավարությունը տվեց մեզ։ Եթե մարզպետարանից 300 միլիոն չէին տալիս, մենք այս կապիտալ նորոգումը հրաբարագի կամ այս 4 փողոցերի չենք ունենալու։ Հիմա ասում են, դու 100% եթե հավաքեցիր քո հարկերը, որոնոր ես ասեցի, որ կհավաքեմ վարչական մասը, ուրեմն ինձ ընտառաջելու։ Անդրադարձ է եղել նաև մեծ աղմուկի արժանացած Գյումրու պատմամշակութային արժեք Սև Բերդի վերանորոգման հարցին։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունից տեղեկացնում են, որ դադարեցված է շինարարությունը, սակայն տեղում այն շարունակվում է։ Իրականում ճեղքվածքում էր, որոշ պատեր, նույնիսկ այդ լուրջ շինությունը, ուրեմն պետք է այդ անպայման ամրացվեր։ Իսկ եթե պետք է ամրացվեր, ուրեմն նա պետք է նաև իր ֆունկցիան կատարեր։ Գյումրիում չկան համերգասրահներ, դրամատիկականն ունի ամենամեծ դահլիճը 700 հանդիսատեսի համար, Սև Բերդը դառնալու է փառատոնային կենտրոն, այն լինելու է աշխարհում Գյումրու այցեքարտը։ Համերգային առաջին կատարումը հնչեցնելու պատիվը տրվելու է Սպիվակովին, նոյեմբերի 17-ին կայանալի Գյումրին 2013 համագործակցության մշակութային մայրաքաղաք ծրագրի հանդիսավոր փակման ժամանակ։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, ազդարար։